Բարև ձեզ, ես Եվա Գաբրիելյանն եմ, այսօր ես կպատմեմ իմ կարդաց ողբերգի մասին։ Սա Անհավատալի փաստերի հանրագիտարանն է։ Շատ հետաքրքիր գիրք է, կազմված է 4 տարբեր բաժիններից, որոնց մեջ ամեն մեկ բաժինում տարբեր բաների մասին է։ Ես արդեն ավարտել եմ մեկ բաժին տիեզերքի մասին։ Մեջի էջերը տեսնվում են ինչպես այսպես։ Նկարազարդ, գեղեցիկ։ Ամենտեղ կա իր փաստերը, եւ գրվում են տարբեր իրանց մասին բաները։ Իսկ ասես, որ բաժինն է քեզ համար ավելի հետաքրքիր։ Ինձ թվում է տիեզերքին, որովհետեւ ես ավելի աստրոնոմիայից եմ լավ։ Հետաքրքրված ես տիեզերքով։ Հա։ Իսկ այս գրքում դու գտար քո հարցերի պատասխանները։ Հա, մեծ մասամբ հա։ Օրինակ, ինչ իմացար, որ կուզես մեզ հետ կիսվել։ Ասենք, ինչ բան իմացար, որ զարմացրեց քեզ։ Դե որ ամենամեծ գետը ինքը հասնում է Լոնդոնից մինչև Փարիզ, ու դա շատ մեծ տարածություն է եւ ունի 1100 տեղեր, որոնցից գալիս է ջրերը եւ տեղավորում է 256 միլիոն լիտր ջուր իր մեջ։ Ինչքան ես հիշում, կեցցես, ինչ լավ ես հիշում։ Իսկ գետի անունը հիշում ես։ Գետի անունը Ամազոն։ Ամազոն։ Այն մարդիկ, ովքեր շատ են հետաքրքրում տարբեր հետաքրքիր բաների հետևից, Փաստերով։ Փաստերով կարան կարդալ, ու ամեն ինչ լավ բացատրվում է, որպեսզի երեխաները լավ հասկանան։ Ամեն ինչի մասին կարող ես գտնել տիեզերքի, կենդանիների եւ մարդու կառուցվածքի մասին։ Նաեւ կա երկրի մոլորակի մասին փաստեր, երկրների եւ կենդանիների։ Ո՞վ է քեզ առաջարկել, որ Ինձ սա ընթերցես։ նվիրել են գրքի տոնին Լիլիանա Ստեփանյանը։ Կեցցե Լիլիանա։ Շնորհակալություն։